Այսօր շատ երիտասարդների երազանքի հասնող ցգտումն է հայտնի լինելն ու դառնալը այսպես կոչված աստղային համաստեղության մի մասնիկը։ Նրանցից շատերի համար կապույտ էկրանից երևալն ուղղակի ինքնանպատակ է, եւ այստեղ բոլորովին էլ կարևոր չէ, ինչ նախագիծ է կամ էլ առհասարակ ունես արդյոք համապատասխան տվյալներ թե ոչ, կարևորը մարդիկ ճանաչեն քեզ, ինքնագիր խնդրեն եւ նման աստղային բաներ։ Իհարկե նրանց կողքին կան նաեւ այնպիսիները, ովքեր հստակ գիտեն իրենց անելիքը եւ մեծ ցգտում ունեն ցույց տալ իրենց ունակությունները։ Ովքեր թեև պրոֆեսիոնալներ չեն, բայց ցանկանում են փորձ ձեռք բերել, փորձել իրենց ուժերը տարբեր նախագծերում եւ մասնակցել նկարահանումների։ Հենց այդպիսի մարդկանց էլ առաջին քայլն անելու հնարավորություն է տալիս Individuum Casting Production-ը։ Յուրաքանչյուր մարդ ինձ թվում է ինքնատիպ է ու կապ չունի, ասենք դա կլինի դերասանական, ճոլվարպետության մեջ կլինի դա հաղորդավարական, ինչ որ հա, թեկուզ որպես անձ, ինքը իրանց ներկայացնում է ինդիվիդուում։ Փորձը պարտադիր չի, իհարկե ցանկալի է, բայց պարտադիր չի, որովհետև շատերը կան, մենակ է ցանկությունը իրանց մեջի, որոշ մարդկանց փորձից շատ արժ, մենակ են, որ իրանք ձգտում ունեն ու իրոք ցանկանում են, որ ուզում են կա տեսախցիկի, ասենք այն մյուս կողմը տեսնել, որը որ մենք այսօր մենակ հեռուստատեսությունը տեսնում ենք էկրաններից, հա, այն մյուս կողմից, իրանց հետաքրքիր է դա ոնց է կատարվում այդ ամեն ինչը, մենակ է ցանկությունը ձգտումը շատ բան փոխում է մարդկանց մեջ։ Աշոտ Սարգսյանն Individuum Casting Production-ի գեղարվեստական ղեկավարն է։ Արդեն մոտ 1 տարի է Աշոտն ու իր թիմակիցներն իրենց շուրջն են հավաքում ոչ պրոֆեսիոնալ դերասանների, մարդկանց, ովքեր ցանկանում են տարբեր նկարահանումների մասնակցել, լինի դա գովաստ, ֆիլմ, սերիալ, հեռուստահաղորդում կամ էլ ասենք մոդելային ցուցադրություն եւ այլն։ Այդպիսով ստեղծվում է բազա, որտեղ կարող են ընդգրկվել 5-ից մինչեւ 70 տարեկան մարդիկ։ Հենց այդ բազան էլ օգնում է ռեժիսորներին, պրոդյուսերներին, սցենարիստներին, մի խոսքով Individuum Casting Production-ի հետ համագործակցել ցակցող անցած լայն ընտրություն կատարել իրենց նկարահանումների կամ ցուցադրությունների համար։ Ընտրությունը անում է կոնկրետ ռեժիսոր, պրոդյուսեր, սցենարիստ, այսինքն հետաքրքրված անձինք, որոնք որ նկարահանում են, որևիցե մի բան կապ չունի։ Այսինքն իրենք գալիս են մեր մոտ, նայում են մեր մոտ բազայում նկարները, նախնական առաջի հերթին նայում են նկարներով և ըստ լրացրած բլանկի։ Այսինքն մեր մոտ բլանկի մեջ մանրամասն գրանցված է, թե ինչ պրոյեկտերում կուզեր մասնակցել կոնկրետ ինչ-որ անձնավորությունը, որը որ ասենք դիմում է Individuum Casting։ Մենք ներկայացնում ենք ըստ իրանց պահանջի, այսինքն ինքը գալիս է, ասենք որևիցե ռեժիսոր եկավ ու ֆիլմ է նկարում։ Իրան պետք է դերասան, բայց ոչ պրոֆեսիոնալ, քանի որ դերը այդքան էլ երկարատև չի, էպիզոդիկ է, ասենք իրան հետաքրքիր է դերասան, ինքը կերպարը նկարագրում է, գալիս է ու փորձում է գտնի այդ նկարներով իր պատկերացրած կերպարին, դրանից հետո մենք կապնվում ենք արդեն այդ անձնավորության հետ, ինքը գալիս է մեր մոտ, արդեն կաստինգը դրանից է սկսվում։ Այսօր Individuum Casting Production-ի բազայում 1000-ից ավելի տվյալներ կան, իդեպ նրանց մոտ 70%-ն արդեն իսկ մասնակցել է ամենատարբեր նախագծերի։ Աշոտն ասում է, որ կան նույնիսկ այնպիսիները, ովքեր սկսելով էպիզոդիկ դերերից արդեն հիմնական դերեր են ստանում։ Individuum Casting Production-ը կազմակերպում է նաև հաղորդավարական դասընթացներ։ Այստեղ ևս ընտրություն է կատարվում և արդյունքում մասնակցում են այն մարդիկ, ովքեր իսկապես ունեն նախադրյալներ, գիտեն թե ինչ են ուզում և ինչի համար է դա իրենց պետք։ Դասընթացները վարում են Աննա Հեքեքյանը, Աբետ Բարսեղյանն ու Ալեն Սիմոնյանը։
Ստեղ արդեն մարդ, որը ուզում է դառնա հաղորդավար, ինքը մենակ բլանկում փիչ կաչի գնում։ Ինքը ստանում է ինչ-որ նախնական սկիզբ հիմք, որից հետո ինքը պարզ ճակատով հանգիստ լուբարոստատեսցում կարա գնա դիմի եւ այլն։ Բացի այդ, մենք ասենք ոչ թե պայմանագրով, այլ բանավոր պայմանավորվածությամբ։ Իրանք արդեն իրենց պատրաստի կադր են առաջարկում։ Ժամանակի գորուստ բան, ասենք ոչ մեկ չի ունենում դրանով։ Բացի այդ, ես ձեզ ասեմ, հիմա կար որ ամեն ինչ այսպես քիչ արագ է զարգանում ընդհանուր էլի տեմպը։ Ու շատ է փոխվում հեռուստատեսությունների մոտեցումներն էլ։ Դրա համար մեր կուրսերը երկար շատ չեն տևում։ 4 ամիս տևողություն ունեն ընդամենը, ու մենք տալիս ենք նախնական այդ հիմքը, սկիզբը, որովհետև չգիտեմ, անձամբ ես կարծում եմ պարտադիր չի ունենա մարդ կրթություն դրա համար, դա մի քիչ էլ մեջից պետք է լինի, տաղանդ պետք է լինի, կամ թեկուզ ժամանակին ընտրած ճանապարհը կարող է ուզում ա փոխի ընթացքից, էլի։ Դա չի նշանակում, եթե նա, ասենք, բժշկական ավարտել, նա չի կարող ինքն հաղորդավար, միգուցե կա իր մեջ այդ տաղանդը։ Ինքը կարա մի քիչ իր վրա աշխատելով հասնի այդ իր ուզած նպատակին։ Կազմակերպվում են նաև R&B-ի դասընթացներ պրոֆեսիոնալների եւ ոչ պրոֆեսիոնալների տարբերակված խմբերով։ Այստեղ սովորում են ոչ միայն պարել, այլև նույնպես ստանում են տարբեր նախագծերի եւ նկարահանումների մասնակցելու հնարավորություն։ Եթե Individuum Casting Production-ի առաջարկները հետաքրքրեցին ձեզ եւ կարծում եք, որ ձեր երազանքին հասնելու ճանապարհը հենց նրանց գրասենյակով է անցնում, ապա զանգահարեք 443072 հեռախոսահամարով, կրկնում եմ 443072, եւ ձեր տվյալներն էլ կհայտնվեն նրանց բազայում, եւ գուցե նրանց շնորհիվ շատ շուտով ձեր աստղն էլ փայլի մեր երկնակամարում։